Բայց խմբակցությունը կաշկանդված չէ որևէ փաստաթղթի հետ ծանոթության ցանկության հարցում, եթե վստահ է, որ այդ ծանոթացումը ունի կոնկրետ նպատակ։ Այսինքն ոչ թե մենք ձևի համար ասենք, այսինչ փաստաթղթին եւս ուզում ենք ծանոթանալ, դրանից հետո լուր հետևենք, թե ինչա կատարում։ Այլ մենք եթե նպատակ առմամբ գտնում ենք որևէ փաստաթղթի ծանոթանալ, դա պետք է ունենա կոնկրետ թիրախ, կոնկրետ նպատակ, ինչի համար ենք մենք դա ուզում։ Ես չգիտեմ Մարությանը, ասենք կոնկրետ ինչ նպատակով ինչ փաստաթղթի է ծանոթացել, մենք եթե ինչ-որ փաստաթղթ ես հետաքրում եմ ինքանով որքանով այդ փաստաթղթով կարգավորվող հարաբերությունները առնչվում են Հայաստանի Հանրապետության պետական անվտանգության, ազգային անվտանգության մեր ժողովրդի իրավաչափ ակնկալիքների հետ կապված հարցերի, բնականաբար մենք կարող ենք ծանոթանալ։ Իսկ թե Մարությանը ինչի է ծանոթացել, ինչ եզրահանգման եկել, երևի թե ճիշտ է իրենից ճիշտ է։ Պան Պետրոսյան, արժանա հավատեց ես համար, որ ընդհանրապես նման փաստաթղթ գոյություն ունի, որովհետև այն չի հրապարակվում, չի ներկայացվում որևէ մեկին, բացի Լուսավոր Հայաստանի ղեկավարից եւ վարչապետից։ Գիտեք, ես ընդհանրապես այդպես եմ կարծում, որ ճիշտ է, որ բնակչությունը, եթե ունի լեգիտիմ իշխանություն, ապա հավաստիության կանխավարկածով պետք է վերաբերի լեգիտիմ իշխանության եւ առավելեւս այդ իշխանության ղեկավարի հայտարարություններին եւ գործողություններին։ Այսինքն ես այս պահին չեմ կարող պնդել, որ այդպիսի փաստաթուղթ կա կամ չկա, սա գուշակության ոլորտից է։ Բայց ես մի բան կարող եմ ասել, որ եթե դա համարվում է գաղտնի փաստաթուղթ, ուրեմն դրա մասին ընդհանրապես չպետք է բարձրաձայնվեր։ Իսկ եթե արդեն բարձրաձայնել եք, ուրեմն բարի եղեք մինչև վերջ մանրամասներ, ինչի մասին է, որովհետև չի կարելի, որ իշխանությունը ժողովրդի հետ տունտունիկ խաղա, բռնոցի խաղա։ Նորից եմ ասում, ես որպես իրավաբան շատ լավ գիտեմ, որ մեր կյանքում կան, այո, գաղտնի փաստաթղթեր, որոնք չեն գաղտնազերծվում, եւ դա արվում է մեր ազգային անվտանգության ապահովման հիմնանպատակից ելնելով։ Բայց եթե գաղտնի է, ինչի՞ եք ասել, որ գաղտնի է։ Եթե ասել եք, ուրեմն բարի եղեք գաղտնազերծել։ Պան Պետրոսյան, ժողովուրդը իրավունք ունի իմանալ, թե իրան ինչա սպառնում։